Die letzte Frage kommt von der armenischen Presseagentur. Ich habe eine Frage, die ich auf der armenischen Presseagentur gestellt habe. Ռուսաստանի Դաշնությունից մատակարարվող էներգետիկ ռեսուրսներին այլընտրանք փնտրելու ճանապարհին Եվրոպական Միությունն ակտիվ համագործակցություն է իրականացնում Ադրբեջանի հետ, ինչը մտահոգություններ է առաջացնում նաև հայ հասարակության շրջանում, առ այն, որ արդյունքում կարող են երկրորդ պլան մղվել մարդու իրավունքների, օրենքի գերակայության պաշտպանության հարցերը և ինչը նաև կարող է ավելացնել, նպաստել Ադրբեջանի ագրեսիվ գործողություններին. Որպես Գերմանիա, Գերմանիան ինձ կարող եք հուսադրել, որ էներգետիկ համագործակցության ակտիվացումը չի ունենա նշալ բացասական ազդեցությունը։ Vielen Dank. Շնորհակալություն հարցումին համար, մեր ռուսական գազի փախվածությունից, կապվածությունից սովորեցինք, որ ինչը նշանակում կապված լինել մի երկրից, և եթե մարդկային իրավունքները և իրավական պետության սրբությունները չեն դիրում, այդ մեկը գաղվածությունը կարելի է շատ կարևոր և վտանգավոր հետևանքներ կարող ունենալ։ Այնպես որ հիմա մենք ազատել ենք, մենք մեզի ազատկախվածությունից, Ռուսաստանի մասին է խոսքը, անշուշտ բնականաբար հիմա որ նոր պարտներ ենք ունենում, և անշուշտ որ փորձում ենք այդ մեր կորուստներ էներգետիկ ճգնաժամը փակելու համար, մենք հիմա քանի որ փորձում ենք վերամշակվող էներգի մասում ենք փորձում ոչ թե միայն մենք Գերմանիա, այլ նաև մյուս մեր երկիրները, բայց հատկացի նշանակվում մենք անդեսելու ենք մարդկու իրավունքներու և իրավական պետությունների սկզբունքներից, այսինքն իսկ օրինակ նաև Ադրբեջանի բարակային։